Վայք համայնքի զառիթափ բնակավայրի 200 երեխայի համար նախատեսված մանկապարտեզի շինաշխատանքն ավարտական փուլում է։ Մանկապարտեզի առաջին մասնաշենքը հիմնանորոգվում է սուբվենցիոն ծրագրով, ընդհանուր 64 միլիոն դրամի 70%-ը, գրեթե 45 միլիոն դրամը սուբսիդավորում է կառավարությունը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Վայոց ձորի մարզ այցի ընթացքում հետևել է աշխատանքներին։ Այս մանկապարտեզեն հաճախում Վայք համայնքի 6 սահմանամերձ գյուղերի երեխաներ։ Վարչապետն այցելել է նաև միասնական սոցիալական ծառայության Վայքի տարածքային կենտրոն, որը վերակառուցելու համար կառավարությունը հատկացրել է գրեթե 184 միլիոն դրամ։ Քաղաքացիների կյանքը թեթևան մասը բանը ունենում է հաջողակի անցնելու մեխանիզմ, որը կապացնում է բավարարության ոլորտի միջազգային ստանդարտը։ Մենք միջև մի լավ չեմ բացատրել, հիմա կարծում եմ, օրինակ ես սարքավորում ես հնարավորությունը տալի, որ բացատրեմ։ Աշխարհի առաջավոր փորձն է դա, ճիշտ է։ Մենք հիմա աշխարհի առաջավոր փորձն ենք ասում, ասում եմ, դու մի գնաքի, մարդը ոտք ունի, բնական, թե չունի, դու գնաքի հիվանդության ինչ տեսակ, դու գնաքի ինքը այս աստիճանը կարողանում է բարձրանալ, թե չի կարողանում և ինչ հեշտությամբ ինչ ջանքով է կարողանում բարձրանալ։ Այսինքն էս է փիլիսոփայության տարբերությունը, որ նորմալ է։ Կարա լինի նաև այսպիսի դեպք, որ մարդը ֆունկցիոնալության առումով աստիճաններ օրինակ բարձրանում է, բայց իրան մենք պետք է աջակցենք, որպեսզի իր պրոցեսը օրինակ սպասարկվի և լինի նորմալ վիճակ։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանն էլ հավելել է, հիմա ավելացվել է նորոգման, նոր ծառայություն և եթե պետությունը հավաստագրի միջոցով տրամադրել է աջակցող միջոց, շահառուն կարողանում է նաև նորոգման համար հավաստագիր ստանալ։ Մեր այս նոր համակարգի փիլիսոփայությունը կարծում եմ նրա մեջ է, որ ամեն ինչ անել, որ մարդուն ինտեգրել լիարժեք կյանքի այդ տնտեսական գործունեության մեջ և այլ երեխեք շարունակ։ Այսինքն ուղղակի գամել սայլակին տանը փակել, այդ լավ մոտեցում չի։ Մենք համարում ենք, որ մարդիկ ունեն տնտեսական ներուժ, հասարակական գործունեության ներուժ, քաղաքական, ցանկաց ստեղծագործական գործունեության ներուժ, և մեր այս համակարգի նպատակը պետք է առնի, որ տնենց անենք, ես չեմ հոգնի այդ օրինակը բերել, էլի որ 21-րդ և 20-րդ դարի մեծագույն գիտնականներից մեկը գանված է եղել սայլակին, ոչ կարողացել է խոսալ, ոչ կարողացել է շարժվել, բայց պատմության մեծագույն գիտնականներից մեկն է։ Սուբվենցիոն ծրագրով հիմնանորոգվել է Վայքի Շահումյան փողոցը 1.8 կիլոմետր։ Ծրագրի արժեքը մոտ 397 միլիոն դրամ է, որից 187.5 միլիոն դրամը հատկացրել է կառավարությունը։ Իսկ Խաչիկ Արենի բարձրանալով 22 կիլոմետր նախագծման փուլում է կողքարի շինարարության է։ Վարչապետը եղել է նաև M2 Արենի Խաչիկ Գնիշի Գեղեգնաձոր միջպետական նշանակության ավտոճանապարհի 12 կիլոմետր հատվածում, որի հիմնանորոգման համար կառավարությունը հատկացրել է 1.5 միլիարդ դրամ։ Ինչ են որոշել այս ճանապարհը սարքենք։ Գնիշիկը դեռ տուրիստական նախորդ։ Որ գնացել էի Գնիշիկ մեքենայով հետ էի գալիս ճանապարհի վրա կաքավներ։ Այսինքն տուրիստական նպատակ։ Դե նաև հանրապետական ճանապարհը վատ վիճակում է շատ։ Մեր ենթակայության ճանապարհը նա այնտեղերից է, որ իրոք տուրիստական պոտենցիալ ունի շատ մեծ։ Երեխեք բարևձեզ։ Ո՞նց եք։ Դուք ո՞նց եք։ Բարևձեզ, ժողով ջան։ Դուք ես ճանապարհից օգտվում եք։ Այսինքն դուք սենց գնում ա նենց համտվում։ Չէ, ուղիղ բարձրանալով եք գնում։ Նկատի ունեմ, ես ճանապարհը գյուղ ա մտնում։ Այո, հա։ Մտել եք արդեն։ Երբ ա վերջին անգամ ապտապատվել ես։ Դրանից առաջ ծովերի ժամանակ։ Դե այսինքն կարանք ասում, որ գյուղի ճանապարհն է սա։ Գյուղացիները վարչապետի հետ զրույցի ընթացքում բարձրացրին ոռոգման ջրի հարցը, հողերը շատ են, չեն կարողանում մշակել։ Մենք մեր մարզային այցելությունների ընթացքում մենք եկանք այն զրակացության, որ տենց բնակավայր չկա, որտեղ ջրի խնդիր չկա։
Մենք հիմա որոշել ենք, որ առաջիկայում մեր անելիքներով պետք է կենտրոնանանք ջրի հետ կապված հարցերի վրա։ Ոռոգման ջուր, խմելու ջուր եւ ըստ հերթականության պետք է լուծենք։ Այդ օրակարգը մենք արդեն որթեգրել ենք, այստեղ հերթականության հարցն է, ինքը մեծ ծրագիր է, մենք չգիտենք ինչ ծավալով կիրականացնենք, բայց իմացեք, որ այսինքն մենք նույնիսկ միջև ձեր ասել ենք, գիտենք, որ բոլոր տեղերում այսօր հանրապետությունում տենց գյուղ մատների վրա կարանք աշխենք, որ ջրի հետ կապված խնդրեմ չունի, կամ ոռոգման կամ ջրանդարը կարանք։ Առանց ջրի ոչ խելացանով ապրում կլինի, ոչ ոչխարամություն։ Այո, եղբայր, արդեն արդեն պապիկ։ Այս քո պապիկը։ Արմեն պապիկը նկարում է քեզ Նիկոլ պապիկը։ Բարով եք եկեք, բարով եք։ Վարչապետի հաջորդ կանգառը Քարագլուխ բնակավայրում էր, այստեղ մարզամշակութային կենտրոնում բարերարի կողմից իրականացվել են վերանորոգման աշխատանքներ։ Կառավարությունն ապահովել է 58 միլիոն դրամի մարզական գույքով։ Կենտրոնանանք, մի բան անենք, ավարտենք, հետո մնացածը։ Հիմա այս բանը, այս հողը, այս ամիջը փչացնենք։ Դրանից ուրիշ պետք է այս ծրագրերը մի քիչ սահմանափակել, ասենք եղբայր, դրեք համայնքի հետ սուբվենցիա անենք, միտեղ մի բան սարքենք դուրս գնանք։ Փողոցից միջև տեղ դիմաց ասֆալտ կանենք, նորմալ կգծանշենք, մենք ներսի կկապավենք, որ լինի լիարժեք դուրս։ Վարչապետ Փաշինյանը այցից հետո Facebook-ում գրել է, որ Քարագլխում դժգոհ է մնացել նախորդ հանձնարարականների եւ պայմանավորվածությունների կատարման ընթացքից եւ առաջիկա աշխատանքը վերցնելու է անձնական հսկողության տակ։ Վարչապետը շրջել է նաև Հորս գյուղի Չեսար Օրբելյանի ապարանքի ու հարակից փոքր եկեղեցու տարածքներում, որտեղ իրականացվել են պեղումներ։ Մեր արշավախումբը ապրիլ ամսին սկսեց պեղումները, այսքան նոր է բացվում։ Այո, մոտ 2 ամսվա ընթացքում պեղումները քաշարեցին եւ բացվեց այս բացառիկ պալատական համալիրը։ Այս փաստը հողի տակ է եղել նրի։ Այո, նայեք, այսպիսի տեսք ուներ, ամբողջությամբ այս պատ օրինակ չէր երևում, ինքը շատ բան տեսանելի չէր, ներսում մի քիչ բաց էր, եւ այստեղ դիմասն եք տեսնում, այստեղ ներսը պատերը փլված, դեռ սա արդեն պեղումներից հետո ունենք այսպիսի տեսք եւ շատ լավ, շատ կարևոր դասին դարը, շատ։ Կազմվել է նաև Չեսարի ապարանքի եւ եկեղեցու վերականգնման նախագիծը, որի ընդհանուր արժեքը գնահատվել է 20.6 միլիոն դրամ։ Պատրաստվում ենք այս համալիրի արդյունավազան այս մասը լիարժեք ձևով վերականգնել, ինչը հանրապետության ամենակարևոր տեսարժան վայրերից մեկն է դառնալու։ Մենք որ պատրաստվեք այդ իրադարձանը եւ զբոսաշրջիկների մեծ հոսքեր ընդունել ճանապարհին։ Գյուղի կյանքը պետք է փոխի։ Սա բացառիկ տեղ է Հայաստանի համար եւ մեր պետականության եւ պետական կարևորագույն բանա, խորհրդանիշ է եւ բացառիկ է, ինչպես դուք նշեցիք, իրա բանը։ Այս անենք, ավարտենք, բերենք հաստատուն տեսքի, ենթադրում եմ, որ միջավայրում պեղումները շարունակվում են։ Մենք չգիտենք ինչ շերտեր կոմպլեքս է գնում հավանաբար։ Վարչապետը ներկայ է գտնվել նաև Եղեգիսի դպրոցի նոր շենքի բացման արարողությանը։ Ավելի քան 737 միլիոն դրամ արժողությամբ ծրագրի իրականացման արդյունքում կառուցվել է 100 աշակերտի համար նախատեսված նոր դպրոց, ապաստարան, 100 տեղանոց հանդիսությունների սրահ եւ մինի ֆուտբոլի դաշտ։ Շատ է քննարկում եւ երբեմն քննադատվում, թե մենք ինչ որ գյուղերում դպրոց ենք փակում։ Ես էլի ուզում եմ ընդգծել, որ մենք ոչ մի գյուղում դպրոց չենք փակում, այլ մենք բոլոր գյուղերի համար կառուցում ենք ժամանակակից պայմաններին համապատասխանող դպրոցներ։ Եվ ժամանակակից պայմանների մեջ կարևոր է նաև միջավայրը, որովհետև ես չեմ պատկերացնում, եւ դա խնդիր է
երբ որ ասենք դպրոցը ունի սահմանափակ, նկատի ունեմ մի քանի դասարան, ամեն դասարանում մի քանի երեխա, եւ կրթական ստանդարտի մեջ շատ կարեւոր է նաեւ միջավայրը, որպեսզի երեխան այլ երեխաների միջավայրում շփվի, հղկվի, նաեւ այդ շփումն է կրթության անբաժանելի մաս, եւ ինչպես ասել ենք, այս դպրոցը այսօր եղեգիսում է, եղեգիսում է, բայց եղեգիս խոշորացված համայնք է, եւ եղեգիս խոշորացված համայնքի այլ բնակավայրերի երեխաների այստեղ պատշաճ ուսումնառությունը նույնպես մենք կազմակերպենք։ Վարչապետը նորակառույց դպրոցի աշակերտներին մաղթել է հարստանալ գիտելիքով, հետո դրա կիրառմամբ հարստացնել նաև պետությունը։ Նիկոլ Փաշինյանը շրջացի ընթացքում որոշ շինարարական թերություններ է նկատել, դրանց վերացմանը կհետևեն քաղաքաշինության կոմիտեն և կրթության, գիտության, մշակույթի ու սպորտի նախարարությունը։ Հաջորդ կանգառը Շատինում էր, որտեղ կառավարությունը հատկացրել է մոտ 210 միլիոն դրամ դպրոցի մարզադահլիճի և հանդիսությունների սրահի վերակառուցման համար։ Ինչքան? 200 աշակերտ։ Ինչ։ Եվ 11 նախարարություն։ Շատ լավ։ Ձեր մոտ ենք, չէ՞, մեծ մանկապարտեզը։ Կարևոր է, որ պատրաստ է նորմալ վիճակում։ Կառավարության հատկացրած 94 միլիոն դրամով M10 Սևան Մարտունի գետապ միջպետական նշանակության ավտոժանապարհի վրա նախկին կամրջի փոխարեն կառուցվում է նորը։ Արենի համայնքի արփի բնակավայրում էլ սուբվենցիոն ծրագրով հիմնանորոգվել է ներհամայնքային ճանապարհը։ Ծրագրարժեքը կազմել է 116.5 միլիոն դրամ, որից 54.4 միլիոն դրամը հատկացրել է կառավարությունը։ Այսինքն տենց մենք գյուղական ճանապարհներ ունենք փոխանցում, որ չենք նախագծի մեջ չենք դնում գծանշում, հա։ Համաս պետք է անես, գիտեք գյուղի բանը փոխում է, այլ ոչ, մտնելով տակ։ Ուրախության օգտագործեք։ Կրկին սուբվենցիայով ներհամայնքային ճանապարհ է կառուցվել նաև Արենի համայնքի Աղավնաձոր բնակավայրում։ Արժեքը 75 միլիոն դրամ է, 33.7 միլիոնը հատկացրել է կառավարությունը։ Մենք շատ ուրախանում ենք, որ սենց ծրագրեր իրականացնում են, բայց մեր ակնկալիքն էլ այն է, որ սա նաև խթանը լինի, նաև համայնքի պաշտոնյաների, համայնքի ղեկավարի համար նաև հաստատ կլինի, որ մեր ժողովուրդը տեղական հարկերի, դուրքերի մասով ասենք դենց սրտով տա էլի, որովհետև գիտի իր փողոցն է, իր լուսավորությունն է, Աղավնաձոր առաջնակարգ։ Շատ լավ, շատ ուրախ եմ։ Իսկ հաստատապատման հույս կա, պարոն Ճաշ։ Իհարկե, հույս կա, բայց շնորհակալի եմ։ Այո, վարչական ղեկավարը ասեց, որ 18 թվի ծեսքով 2500 գծամետր ասֆալտ է դա գյուղի համար, Աղավնաձորը փոքր գյուղ չի, ցանկացած գյուղի համար դա բավականի մեծ է, եւ իհարկե շարունակական է, բայց ես էտել եմ ուզում, ժողովուրդ ճիշտ է, հիմա հնչեց շնորհակալություն կառավարությանը, համայնքին, բայց մեկա, ես ուզում եմ, որ մենք բոլորս հասկանանք, որ իրականում ես գործի անողը դուք եք ձեր վճարած հարկերով, սա շատ կարևոր արձանագրում է։ Այսինքն շատ հաճելի է, որ մեզ ասում են շնորհակալություն, համայնքին էլ է հաճելի, որ բոլորին է հաճելի է, որ ասում են, բայց ես ուզում եմ ձեզ ասեմ շնորհակալություն, Հայաստանի բոլոր հարկ վճարողներին ասեմ շնորհակալություն, որովհետև դուք եք իրականում այս գործի տերը։ Արենիում շուրջ 2 կիլոմետր ճանապարհ է հիմնանորոգվում։ Ներառյալ ստորգետնյա ենթակառուցվածքը գյուղի զբոսաշրջան միջավայր ընդգծելու տրամաբանությամբ։ Ծրագրի համար կառավարությունը հատկացրել է մոտ 5 միլիարդ դրամ։ Սա գնումամբ չէ, հիմա ուր ենք ասել։ Հիմա այնտեղ ավարտել ենք, մենք այս գյուղում ենք սենց աշխատանք կատարել, 1100 մետր ուֆ, մոտավորապես 800 մետր ասֆալտապատում, ներքին կոմունիկացիաներ ամբողջությամբ քաշել ենք գյուղին, գյուղին, գազ, ջուր,
մնում է այս փարոփակում անենք ու վերջաց։ Դեհ մի ոնց որ չի ակնհայտա, որ բոլոր համայնքները ուֆից գոհ։ Մենք հարունացում էլ ենք ասել։ Ասես, վարչական ղեկավարն ասաց։ Շատ անկեր եղել է ինչ։ Գոհ են ուֆից, ունեն որ լավ։ Ինք հատկապես գյուղական բնակավայրերում շատ լավ կոլորիտ է ապրում։ Այս ճանապարհը գնում է կամրջի մոտ, միջև կամրջի մոտ։ Հա, այս էլ ասած կարևոր է։ Քանի որ տուրիստական ծրագիրն է, հենց այդ մտքով է արված, որ այդ վայրերը գնային ենք անում։ Էս էլ արվում, այս էլ արվում, էս էլ արվում։ Այո, ստեղ այս որ տուֆը տենում եք, սենց վիճանշված սաղ տուֆը պատում եք։ Արենի բնակավայրում վարչապետն այցելել է նաև GHM Armenia զարգացման հիմնադրամի կառուցած 120 տեղանոց մանկապարտեզ շուրջ 1.3 միլիարդ դրամի ներդրմամբ։ Ուրեմն էսի տարիքն է, որ հանդեսների համար եղել։ Այնտեղից եմ ունի, եթե հանդես կա ոգքից։ Este վերելակնե, որ դասնուցը ստացանում է ստեղից, դասարաներու ներքևը խանոցն է։ Դասարաները ամեն մեկը գունավոր է, ուրեմն տեղինը եւ նարինջակինը մանգամասուրը 2-ից 3 տարեկան։ Աթիլեն ոռոգում անցկացնելու և 20 հեկտար խաղողի նոր այգի հիմնելու համար Նոա օֆ Արենի ընկերությունն օգտվել է կառավարության աջակցության ծրագրերից, վարչապետը շրջել է այգու տարածքով։ Վերևը 20 տարեկան այգի է, ընդեղել ենք Աթիլային դրել, Աթիլայինը էլի օգտվել ենք պետական։ Հիմա նոր հատվածը ինչ սա է։ Քանի 20.5 հեկտար, մոտավորապես 21 հեկտար։ Արդեն 20.5 հեկտարի վրա դրած է։ 18 հեկտարի վրա դրված է ոսկային։ Դու արդյոք էնդեմիկ սորտ ես, իսկ ընկիները որտեղ են։ Ընկիները մենք ենք ունեցնում, մենք ենք ապրոմացանում ու այսինքն դուք բանը մենք հետում ենք կտրոնը, կտրոնից բանը մենք ունենք հարստություն։ Դա մեր 28 հեկտար հինայինն է։ Այդ ընդդեմ նույն սորտերն են։ Նույն սորտերն են, ընդդեմից ուրեմն պիտակավորում ենք այդ ընթացքում, տեսնում ենք լավագույն սորտերը, լավագույն վազերը որոնք են, դերից հետում ենք, հետելուց հետո որոշակի պրոցես է անցնում, քիչեցնում ենք ոչում, որից հետո ինքը գալիս է վերջնական անգրվանին։ Այսինքն ներողություն եմ խնդրում, էլի դուք ձեր բոլոր տնկիները դուք եք ստացել։ Իսկ դա ուղղակի կտրել դա որոշակի աշխատանք է ենթադրում տնկիի վրա։ Դուք ունեք տնկարաններ, երբ որ դուք եկաք, աչի վրա երևի թե նկատեցիք միայն շպալներ կային այս բանը տնկված, ուրեմն այդտեղ մեր մոտ տնկարաններ մենք ունենք մոտավորապես 100-150,000 տնկար։ Բայոց ձորի մարզի այցի վերջին կանգառը ելփին բնակավայրում էր, որտեղ սուբվենցիոն ծրագրով կառուցվում է մանկապարտեզ։ Ժամկետում հասցնում ենք։ Այո։ Միջնելուց մեր ամենահայտնի շինարարներից է, բա։ Կելեք մանկառուց է մարզում։ Գերագծեր օկաջեն է այդտեղ։ Հիմա այն մարզադրվածն է կանգառը։ Լավ շինարարը իմի ոսկ ու գինն է, ասում եմ։ Ինքենց է գինն ու։ Իսկ բաց շինարարի ձեռը տարապում ենք, էլի տարապում ենք, մենք էլ ենք կառավարությունները տարապում, համայնքներն է տարապում, երեխեքներ են տարապում, ժողովուրդներ են տարապում ու տենց։ Ոչ էլ կարում ենք ժամանակին խզենք, ասում ենք լավ, հլը մի հատ է փորձենք, լավ, մի հատ է փորձենք, հլը մի հատ է փորձենք, որտեղ խզենք, մրցույթ անենք, մեկը այլի ժամանակ։ Անենց որ հույս ենք դեմ ձեր վրա։ Չէ, մենք հաստատ։ Ես հուսախապչարի վարչապետ հաստատ։ Ծրագրի արժեքը 343.4 միլիոն դրամ է, 80%-ը 274.7 միլիոն դրամը հատկացրել է կառավարությունը։ Մուշեղ Իսախանյան, Վարդան Հարությունյան, Լուրեր։